Ինչը հաստատ չպետք է լինի նորածնի մոտ կամ ինչ ախտանիշներ են վկայում երեխայի անառողջ վիճակի մասին։ Առաջինը տենդն է, երբ ջերմությունը բարձր է 38 աստիճանից, սակայն նաև մարմնի ցածր ջերմաստիճանը 36-ից ցածր, հատկապես 35, այն նույնպես կարող է հիվանդության ախտանիշ լինել։ Երկրորդը դժվարացած կամ հաճախացած շնչառությունն է, որը գերազանցում է նորման։ Երրորդը թուլությունն է, երբ հնարավոր չէ արթնացնել երեխային։ Չորրորդը սննդից հրաժարումն է, թույլ ծծելը, հատկապես եթե դա տևում է երկար ժամանակ։ Հինգերորդը փսխումն է։ Մի շփոթեք փսխումը կաթի հետ ոսքի հետ։ Փսխումը դուրս է գալիս շատ մեծ քանակությամբ, իսկ կաթի հետ ոսքը սովորաբար դուրս է գալիս փոքր քանակությամբ, ոչ ավելի, քան 2 ճաշի գդալ։ Վեցերորդը մաշկի գույնի փոփոխությունն է, գունատ մոխրագույն մաշկ, դեղնախտ, ոչ ֆիզիոլոգիական տարիքում։ Յոթերորդը մատների ծայրերն ու շուրթերը կապտել կամ մոխրագույն են դարձել։ Ութերորդ անմխիթար լաց լինելը 3-ից 4 ժամից ավելի անընդմեջ։ Իններորդը արյունահոսություն ցանկացած աղբյուրից։ Սրանք բոլորը պահանջում են անհապաղ դիմել բժշկին։